Սիրահարվել կարելի է գեղեցկությանը, բայց սիրել միայն հոգին։ Ուիլյամ Շեքսպիրի լավագույն մտքերը։ Սիրով ձեզ ենք ներկայացնում Ուիլյամ Շեքսպիրի լավագույն մեջբերումները։ Լրակյացությունը ամենևին անսրտության նշան չէ, զրնգում է միայն այն, ինչը ներսից է դատարկ։ Մեղրն այնքան քաղցր է, որ վերջում դառն է թվում։ Համի ավելցուկը սպանում է համը։ Մենք նյարդայնանում ենք դատարկ բաներից, երբ վիրավորված ենք լինում լուրջ պատճառով։ Մայրբնությունը իմաստուն է, սակայն որդին է անխելք։ Որտեղ քիչ են խոսքերը, այնտեղ դրանց կշիռն ավելի մեծը։ Սերը փախչում է նրանցից, ովքեր վազում են նրա ետևից, իսկ նրանք, ովքեր փախչում են սիրուց, սերը նրանց վզովն է ընկնում։ Հիմարությունն ու իմաստությունը նույնքան հեշտ են վարակում, ինչպես վարակիչ հիվանդությունները, այնպես որ ճիշտ ընտրիր քեզ ընկերներ։ Դժոխքը դատարկ է, բոլոր սատանաներն այստեղ են։ Մարդկանց մեծ մասը հիմարությունը գերադասում է իմաստությունից, քանի որ հիմարությունը ծիծաղեցնում է, իսկ իմաստությունը տխրեցնում։ Տղամարդիկ նման են ապրիլին, երբ սիրատացում են, և դեկտեմբերին, երբ ամուսնացած են։ Հաճույք ստանալու հույսը գրեթե նույնքան հաճելի է, որքան հաճույքը։ Թշնամիների համար շատ ուժգին մի վառեք վառարանը, այլապես կայրվեք փայտի փոխարեն։ Սուր խոսքի հաջողությունը ավելի շատ կախված է լսողից, քան այն ասողից։ Ինչ նշանակություն ունի անունը, ինչպես է կոչվում։ Վարդը բուրում է ինչպես վարդ, ուզում ես վարդ անվանի, ուզում ես ոչ։ Ամեն խելագարություն ունի իր տրամաբանությունը։ Սիրահարվել կարելի է գեղեցկությանը, բայց սիրել միայն հոգին։ Ագռավն իր թևերը կքսի ցեխով և ոչ ոք ոչինչ չի նկատի, իսկ կարապը, չնայած բոլոր ջանքերի, ճերմակից չի կարող մաքրել բծերը։ Մեկ հայացքով կարելի է սպանել սերը, մեկ հայացքով էլ հարություն տալ։ Վախկոտը մեռնում է իրեն հասած ամեն վտանգից, իսկ խիզախը մեռնում է միայն մեկ անգամ։ Խեղճ տրորված միջատը տարապում է նույնքան, որքան մահացող հսկան։ Հաջողության հասնելու 3 օր ենք, իմանալ ավելին, քան մյուսները, աշխատել ավելին, քան մյուսները, սպասել պակաս, քան մյուսները։ Այս աշխարում չկա ոչ լավ և ոչ էլ վատ, կա միայն մեր վերաբերմունքը ինչ-որ բանին։ Լավագույնը ուղիղ և պարզ ասված խոսքն է։ Փոթորկի ժամանակ տրված երդումները մոռացվում են խաղաղ եղանակին։ Ուրիշների մեղքերն այնքան ջանասիրաբար եք ձգտում դատել, սկսեք սեփական մեղքից, և ուրիշներին չեք էլ հասցնի հասնել։